Դպրոցի շենքի բարձրությունը ինչքան կլինի։ Մի 20 մետր կլինի էլի։ 20 մետր, հաստատ 25 մետր կլինի։ Ոչ է 20 մետր, ամենաշատը 17 մետր։ Իսկ թվում է 10։ Իմ կարծիքով ինձ քիչ։ Եկեք բաժանենք խմբերի ու հաշվենք մեր դպրոցի շենքի բարձրությունը։ Մենք ընկերներով որոշել ենք հաշվել մեր դպրոցի բարձրությունը։ Ես առաջարկում եմ հաշվել առաջին հարկի բարձրությունը, երկրորդ հարկի բարձրությունը, երրորդ հարկի բարձրությունը եւ չորրորդ հարկի բարձրությունը եւ գումարենք բոլոր հարկերի բարձրությունները իրար։ Բայց ավելի լավ չի, քանի որ մենք գտնվում ենք երրորդ հարկում, հաշվենք երրորդ հարկի բարձրությունը եւ բազմապատկենք 4-ի։ Իսկ իմ կարծիքով առաջին հարկի բարձրությունը ավելի շատ է եւ դրա պատճառով մենք չենք կարող հաշվել բոլոր հարկերի բարձրությունները։ Մենք հաշվի չենք առել նաև հարկերի միջև ընկած տարածությունը։ Գիտեք, ես ինչ տեսահոլովակ եմ գտել մեր դպրոցի ֆեյսբուքանեջում 9-րդ դասարանի աշակերտները հաշվում են դպրոցի բակի լուսիսային բարձրությունը։ Ստիպված պետք է սպասենք 9-րդ դասարան, որ երկրաչափություն թեմայից անցնենք անմատչելի բակերի հեռավորության թեման։ Ես հասկացա ինչ կարող ենք անել։ Կարող ենք գնալ գրադարան, վերցնել 9-րդ դասարանի երկրաչափության գիրքը, սովորել այդ թեման եւ հաշվել։ Գիտեք, դուք այս սպառում եք իրար դասային երկրաչափությունից անմատչելի տեղի բարձրությունը թեման։ Ինչի համար է դա ձեզ անհրաժեշտ երեխաներ։ Ուզում եք հաշվել դպրոցի շենքի բարձրությունը։ Դպրոցի շենքի բարձրությունը հաշվելու համար կարող ենք նաև օգտվել մեր ֆիզիկայի դասընթացից, ազատ անկման արագացման դասից։ Ով է ասում, որն է կոչվում ազատ անկում, կասեցի Եվա։ Մարմինների շարժումը բաժանում եւ դիցքողությամբ կոչվում է ազատ անկում։ Ինչ է ցույց տալիս ազատ անկման արագացումը։ Ժայռ հավասար է նամոդուլ մետր վայրկյան քառակուսի եւ այն ազատ անկում կատարող մարմինը 1 վայրկյանում մեծանում է 9.8 մետր վայրկյան։ Արագություն, լավ։ Իսկ մենք շենքի բարձրությունը երեխաներ հաշվելու համար, հա? Հաշը կարող եք գրել ինչի է հավասար հաշը։ Հաշը հավասար է ջետեր քառակուսի կես։ Դա ձեզ ինչ-որ բան չի ուշում։ Հասկացա, պետք է նկարենք քրկից 4-րդ հարկերը։ Չորրորդ հարկի լուսամուտը եւ մետաղյա գնդիկը 4-րդ հարկի լուսամուտից բաց թողնենք։ Հենց լսենք հատակին դիպչելու ձայնը, ժամացույցով հաշվենք ազատ անկման ժամանակը։ Հաշը հավասար է ժայռ քառակուսի կես բանաձևով։ Մենք հաշվեցինք տարար ազատանկման ժամանակը, որը հավասար է 1.8 վայրկյանի եւ շենքի հիմնական բարձրությունը գտնելու համար պետք է բանաձևում տեղադրենք թվային արժեքները։ Հաշը հավասար է դեպի քառակուսի բաժանած 2 եւ գումարում ենք առաստաղից պատուհանագորքի բարձրությունը, հաշ 1-ը, ժեն հավասար է 9.8 մետր վայրկյան քառակուսի, տեն հավասար է 1.8 վայրկյան, Հաշմեկը հավասար է 2.5 մետր։ Հաշը հավասար է 9.8 անգամ 1.8 քառակուսի, վայրկյանից 2 մարած 2.5։ Հավասար է
Հավասար է 10, մոտավորապես հավասար է 10.376։ Գտանք շենքի հիմնական բարձրությունը։